ուզում ես դու վազես։ No, merci. No, thanks. No, thank you. Հիմա էլ տալու Ֆրանսիամ։ Մեկը մի բան ասին, ասենք no, thank you։ Այ։ Օ, հələ նայ խուրմաները։ Հա, խուրմա պալմայի վրա խի խուրմա է աճում։ Հա, բա, խուրմա պալմայի վրա աճում, բա ու չի աճում։ Հա, լավ չէ իմանում, ինձ թվում էր հատուկ ծառեր են խուրմայի ծառերը։ Նա, բա պալման է։ Աուի։ Ժողովուրդ։ Հեսա նայ գետնին ա բոլորը թափված։ Հա։ Խուրմա է էլի, հա, էլի։ Բայց ես միշտ մտածել եմ, որ խուրմայի ծառերը ուրիշ ձև են ան։ Բա պալմայի վրա աճում։ Ժողովուրդ, մի հատ գրեք, էլի։ Հենա, նայ այն ծառի վրա։ Հա, նման է, համաձայն եմ, բայց կարող էսի, Պալման, բայց էսի կարող էսի կոկոսի ձագերն են։ No, էսի խուրմայի պալմա է, կա ուրիշ, կա որ ոչ Հա, բան չի։ օքեյ, լավ։ Բա ամենքը տարբեր է, չէ՞։ Օքեյ։ Մեջի։ Ները ինչ ձևի է պալմայի։ Հա, հա։ Ասենց։ Ոյ։ Ինչ լավ արինք, բայց որ Ծառերն էլ վերջը լավ մշակած է, հա։ որոշինք գանք, չէ՞։ Ուր։ Ստեղ, կամ կամ հələ ինչ կացի մեծ մեջ լոբիներ ա, նայ։ Ես ասեմ բանանները։ Էս էլ լոբու ծառ է։ Լավ, այս անգամ արդեն ինձ չես խաբի։ Ոնց, դու չգիտեիր, որ լոբին ծառի վրա է աճում։ Դու Դու մինչև հիմա չսկսես։ չգիտեիր։ Ինչ գույն լոբի աս, նայ, կարմիր լոբի, կանաչ լոբի։ Հա, հայկական լոբի, չէ՞։ Սաղ լոբի է։ Ինչ էի ասում։ Այս ժամին տեղաշոր են փոխում։ Երևի գնացել են մարդիկ, հա, հա։ Պոլերի, նայ, պոլերին ընդհանուր ջուր ա լցնում, հետո նոր մաքրում ա։ Հա, ինչ էի ասում, Արմենը միտքս կտրեց։ Մի քանի անգամ մտածում էինք, արդյոք գանք, արժի գալ, չարժի գալ, վատ ալնելու, լավ ալնելու, շոգից ուշաթափվելու ենք, վառվելու ենք, մոխրանալու ենք, թե ոչ։ Դե հիմա մոխրացել ենք, բայց մի քիչ, հա, No, մի քիչ մնացել է։ Բայց այն որ ասում ա, նա ռիսկ վերցրեցինք, ասեցինք լավ, այսքան տուրիստներ են գալիս։ Ինչ ա եղել, մենք խի չենք կարա։ Մանարա, զգուշ դեմդ բան։ Մանարա չգիտեմ ինչ ա, հա։ Սալամ ալեյք։ Սալամ։ Հա, Սալամ ալեյք։ բան ա, Ինչ ա։ կոնֆերանսի զալ ա։ Հա։ Հա, կարող ես տեր մեր ռեյնյոնը, որ մենք չեկանք։ Մեզ առաջի հաջորդ օրը պետքա ժողով լիներ, բայց մենք ոչ էլ եկանք։ Սա որ խորոված ենք ուտում, էլի, քո էլի։ Այ, բասի մի վայրկյան։ Ինչ էի ուզում ասեի։ Նստենք։ Հա, նստի։ Չէ, ստեղ չէ։ Բայց լավ արինք, որ որոշեցինք եկանք։ Ապրենք մենք։ Հա, այս մեր բանն ա, մենեջերն ա։ Ա, մեր մենեջերն ա։ Մեր մենեջերը գալիս ա։ Ինը գալիս։ Սալամ ալեյքում։ Այսպես։ Բոլորը արդեն որ ասում ճանաչում են։ Այն աստիճան են ճանաչում, ժողովուրդ, չգիտեմ ասեցի ձեզ թե չէ, բայց մենք լողավազանի մեջ էինք, աշխատողը մեզ տենալով, արդեն գիտեր Արմենը։ Մեր տեղը իմանալով։ Մեր տեղը իմանալով, հա, հետաքրքիր ա, ինքը գիտեր Արմենը ինչ ա խմում, ես ինչ եմ խմում։ Մենք մինչև ջրի մեջ էինք, ինքը բերը դրել էր արդեն մեր շեզլոնգի։ Ինչ լավ հով ա։ Հա, չէ, հով ա այսօր։ Շեզլոնգի կողքը Այսօր ժողովուրդ։ կարելի ա դուրս ուտել, հա։ Հա, ահա։ Ստեղ չէ։ Էստեղ, ստեղ ա քամոտ, այնտեղ Բայց շոգ ստեղ է ալնելու, մեր, բարբեքյուի տեղը։ Մեր բանի մոտ չենք գնում։ Հա, գիտեմ, բայց ինչ անենք։ Սկզբից այնտեղ կնստենք, հետո կգանք ստեղ։ Հա, որտեղ բարբեքյուի մոտ երևի այդ կրակն էլ ա բերել։ Հա, շոգացնում ա։ Ինչ է ուզում ասեի, որ այդքան այդ աստիճան ուշադիր են, իրոք ուշադիր են։ Բայց այնտեղ արև է, արի Նենց չգնանք։ որ, չէ, արի չգնանք։ Գնանք երևի մի քիչ տուն։ Հա? Գնանք։ Գնանք։ Այսօր մենք ծով չենք գնացել, ու ընդհանրապես ծովը մերը չի, ժողովուրդ։ Չէ, երևի չգնանք էլ։ Ամոթ։ Ծովը մերը չի, նախ իրար գլուխ են լցված։ Սենց չես կարողանում բան անես, ոնց որ մարդկանց վրով, չէ, Մեր քայլես, Կաբդագի կոպիտ ասած։ պլյաժից լավը չկա, մեր Հետո մեր մոտ եթե ծով, ապա Ֆրանսիա, Կաբդակ, Ռոշելոնգ պլաժ, ժողովուրդ։ Մեր սեր պլաժն ա։ ամենալեն, ամենաազատ ու գնում ես մի Ճոնջեր։ Ճոնջ։ Գնում ես մի 50 մետր հələ քայլելով ջրի մեջ, ստեղից չի խորանում։ Մի մետր Չի խորանում, ոտերի տակ ոչ մի չոր կոպիտ եթե ոչինչ երեխեքի չկա։ հետ եք, ամենաապահով, ամենալավ պլյաժն։ Ժողովուրդը իրար վրա լցված չեն, ինչը որ կարևոր է, ազատ պարկած են, ավազը փափուկ, մաքուր։ Ու Սկսան արդեն բարբեքյու։ Հա։ Ու բաներն էլ, ռեստորանները, խանութները մի քիչ բարձրանում եք, սաղ իրար կողք լցված է։ Ինչ ուզես, մառոժնյանոց, պիցայանոց, մուլֆրիտ, այսինքն ծովամթերքներով, մի խոսքով, այն ինչ որ ձեր սիրտը կուզի, իրոք, եթե Ֆրանսիայում եք ապրում կամ ուզում եք իսկական մաքուր ծով, ուրեմն ռեկլամ ենք անում, կապ Չէ, դաք։ իրոք լավն է։ Չէ, լավն է։ Այնքան լավն է, ասեմ ձեզ, իմանաք, որ մեկ անգամ ով գնում է, միշտ գնում է այնտեղ։ Օրինակ մենք ենք սկսել, հետո Նելի ենք էլ, հիմա մինչև հիմա Նելի ենք, միշտ այնտեղ ենք գնում։ Մենք կարծեմ հենց Նելիենցից սովորեցինք, հա, դե։ Առաջի տարին իրար հետ գնացինք սովորել։ Բայց իրանք ասացին, էլի, հա։ Այ էդի չեմ հիշում, անկեղծ չեմ Ինչքան հիշում եմ, Վահագն էր գնացել։ Հա, կարող է, հա, Նելի տղան Վահագն։ Հիմա Սամո ենք էլ, Էլենչոյի հետ արդեն երկրորդ տարին է, այնտեղ են հանգստանում։ Այնպես որ լավն է։ Ու իմ ձեռը թուլացավ։ Конец связи։ Այստեղ ինչ որ մեկը նստած նկարում է, բայց չգիտենք ինքը իր համար, թե ինչ որ շատ սիրուն է նկարում։ Ինչ որ աղջիկ է նկարում։ Մալադեց։ Մենք անգստե մի քիչ նստենք։ Ամենավերջը անկյուն։ Ամենավերջը, մինչև ուտելու ժամը գա, գնանք ուտանք, հետո էլ երեկոյան հուսով եմ ինչ-որ մի անիմացիա կլինի։ Մի բան ցույց կտան մեզ։ Նեղանում ա, որ ուտելիք չենք վերցնում։ No, smiling, smiling. Մի բան վերցրու, որ չնեղանար։ Bah, sinon, tu veux café, là? Café, non, չեմ ուզում։ Et tu veux quoi comme boisson? Pour boire quelque chose. Cocktail? Ouais, cocktail. Sorry, un cocktail? Cocktail. Cocktail? Zéro alcool. Yes, no problem. Zéro alcool. Cocktail. Café, espresso. Ouais, pour l'instant, c'est tout. S'il te plaît. S'il te plaît, ça veut dire please. Please. S'il te plaît, please. S'il te plaît, please. It's okay. En arabe, s'il te plaît, please. En arabe. من فضلك. من فضلك. Min fadlak. Min fadlak. Min fadlak. فضلك. من فضلك. Min fadlak. من فضلك واحد كوكتيل واحد. من غير كحول. One coffee. Espresso. Ouais, c'est compliqué. Too much, it's too much. Okay, thank you. Merci. Եկել աս, մենք ուղղակի գլենք նստենք ժողովուրդ, ոչ մի բան չէինք ուզում, համ կերած ենք, համ խմած ենք, համ տրզած ենք։ Հիմա ինքը մեզ ստիպեց, որ մենք մի բան խմենք։ Այ, լավն է, մրտ էր արել, ուղղակի չհասցրեցի, վիդեոն միացրեցի դժվար։ Սկզբից ասեցինք ոչ մի բան չենք ուզում ու դեմքը ծռմռեց, ինչի չեք ուզում, գոնե մի բան ուզեք, հա, մի բան բերեմ խմեք։ Սենց էր անում։ Նոր ասեցի լավ, ուրեմն մի հատ կոկտեյլ առանց ալկոհոլ տիկինին, սուրճը Պարոնին։ Ալկոհոլով ինձ։ Սուրճ ալկոհոլով ինձ։ Հետաքրքիր է, չէ՞, ստիպում են, որ զորով մի բան ուզես։ Մեզ դե շատ են սիրում, գլուխ գովալ չլինի, բայց սիրում են, հենց չի որ զորով կխմեմ, բայց հա։ Հա։ Իրանց հանդեպ մենք մի քիչ երևի մնացածներից առավել բարի ենք։ Մեր հանդեպ։ Բարի ենք։ Հա, բա այդ նորմալ է։ Հետո Դե հա։ եթե դու մարդու հետ լավ ես վերաբերվում, իրանց հարգանքով ես վերաբերվում, Հա։ իրանք էլ քեզ են հարգանքով Հա։ վերաբերվում։ Եթե դու հրամայական խոսաս, կան մարդիկ, Օ, որ հրամայում են։ երեկ, ինչի կան մարդիկ, մեր փաստը աչքի առաջ ժողովուրդ ռուսներ էին, էլի Հա, ենք ռուս կին լսել։ էր, ռուս կին էր ու Էլի ենք տարիքով կին էր, լսել, նենց չէր որ, որ ջահել էր ու հրամայեց ինձ մի հատ պիվա, մի հատ ինչ, ջուր Պիվա, ջուր, ընդեղ։ ընդեղ։ Տեղն էլ ցույց ա տալի, որ տար ընդեղ։ Ոչ, Ու գնաց։ ոչ խնդրում է, ոչ մերսի, ոչ ժպիտ դեմքին։ Ու էլի ենք լսել, որ ռուսները իրանց տեղ, իրանց թվում է, իրանք որը գալիս են ստեղ հանգստանալու, դառնում են թագավորներ։ ռուսազգի մասին է խոսքը գնում, էլի։ Ու նենց անդուր էր, Արմենին ասում եմ, չէ, թամ էս աշխատողին ռուսերեն մի երկու բառ սովորացնեմ, ասեմ տենցներին Որը տենց տենց խոսան պատասխան ձեր տուր։ հետ, հա, այդ ձև պատասխանեք, բայց Ինչ ասեցի, բայց սխալ է, իրոք։ ինչ բառ ասեցի, չեմ հիշում։ Այդ րոպեին ջղայնությունից ինչ որ բառ եկավ, հայհոյանք չէր էլի, ուղղակի ինչ որ սենց, այ մոռացա այդ բառը, ինչ բառ ասեցի, չեմ հիշում։ Ասե թամ ասեմ սովորի այդ բառը ասա տենցներին։ Չէ, իրոք պետքա հարգանքով վերաբերվես, իրանք էլ քեզ են Հա։ հարգանքով, իրանք շատ-շատ են հարգանքով վերաբերվում։ Ժպիտով ենք խոսում, իրանց լեզվով մի երկու բառ ենք ասում, ամեն դեպքում հաճելի է։ Ոնց որ մեզ օտարազգը որ մի հատ հայերեն բառ է ասում, սենց մենք փայլում ենք, չէ, ուրախությունից։ Իրանք էլ մեր Ինչքան լավ է, ասեցից։ այսինքն դու ոնց որ հարգես իրանց Այո։ լեզուն, իրանց ոնց որ իրանց կուլտուրան, էլի, լեզուն Հա։ իրանց կուլտուրան։ Բա ոնց, դա էլ իրանց լեզուն է։ Այսինքն դու մի բառ, երկու բառ սովորել ես, գիտես, որ Հա։ կարաս ասես իրանց, իրանք էլ Ոնց որ- ուրախանում են դրանից։ Դրա համար այնտեղ էլ որ գնում ենք հեսա որ հենց գնանք ուտելու, արդեն սենց հեռվից նայում են մեզ։ Եկեք մեր մոտ, եկեք մեր մոտ։ Այն դրսի ռեստորանի երկու աշխատող կա, մեզ չեն թողում ներսը նստենք ուտենք։ Չէ, չէ, ասում եմ, եկեք, եկեք ստե, եկեք ստե, մի անգամից տանում են։ Ինչ բերենք, վիտամին բերենք, Վիտամին բերեմ, ասում Վիտամինը եմ, բանն է, էլի, Նարինջի սոկը։ նարինջի հյութն է, բնական քամած։ Վիտամին բերեմ, Բան քամած։ ասում եմ։ Հետաքրքիր են, իրոք հետաքրքիր են։ Լավն են։ Մալադեց, բրավո։ Ահա, սպասենք մեր կոկտեյլին եւ քո սուրճին։ Հա, խմենք, հետո արդեն ժամը կլինի հաց ուտելու, կգնանք հաց կուտենք։ Բայց ես տենց սոված չեմ, անկեղծ։ Ես էլ։ Ընթացքում սով զգում եմ, որ ամեն ինչը համով տեսնում ես, չէ, վերցնում ես, սովը գալիս է մի քիչ, բայց սապրավկա եղած ես, սոված չես, լիցքավորված ես։ Չես կարա սոված մնաս, քեզ այդ ժամը չի տալիս, որ Չես մի քիչ հասցնում սոված մնաս, չէ։ սովածանաս։ Հա։ Անընդհատ այս ժամը պրծավ ուտելու, բանը, բարն է, Հա։ սնեք բար, կարաս Մենք սկի սնեք չենք էլ վերցնում։ Դե բան էլ է կարծեմ, բուրգերներ էլ է սարքում։ Հա, երեկ որ գնացել ենք ծովի ափի մոտ, մեր էլի հյուրանոցի ոնց որ բարը, այդ աշխատողը բերել է ցույց է տալի, որ էսի կարակ պատվիրեք, էսի ուտելիք էլի, ասում ենք, չէ, չենք ուզում, չենք ուզում, ծիծաղում է։ Բայց արև եկավ ստեղ, հա։ Հա, բայց կոնտրաստ տեղն է, դու նստում ես այդտեղ։ Ես ուզում էի նստեի այստեղ, ինքը Հա, բայց չթողեց։ սա կգնա արևը, նայ։ Մի Ասեց քիչ, իմ տեղն է մի այսի։ քիչ է մնացել, նայ։ Ահա, ահա։ Բայց ահագին մեծ կռուգ է, տա, նայ, արևը ընդեղից է հելնում։ Դուրս եկավ, ամբողջ օրվա ընթացքում պտտվում, նորից գնում է մեր շենքի հետևով, տենց իջնում է։ Բա։ Ամբողջ օրը էս հյուրանոցը արևի տակ է ալնում։ Իրենց մեր կոկտեյլը բերեց։ Wow։ It's so beautiful. Այս է, Ժուլի։ Wow։ Նայեք, նայեք։ Good. Այ։ Ոյ, yes։ Քեզ էլ պեչինյուշկա է բերել։ No, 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 thank you. Thank you. I think. Thank you. Good. Thank you. Oui, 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 yes, yes. Looking good, yeah? Ah, Բան ես ուզում, ձողիկ ուզում։ Ասма փորձի։ Yes. Oui, yes. Attention, թափ, թափ։ Որ չսիրեի հաստատ հետ էր տանելու։ Ուրիշը բերեր։ Գողացավ։ Կոկտեյլս խմում է։ Вообще-то это քոնը չէր, это իմն էր։ Լավն է։ Հետաքրքիր համ եկավ, համ։ Այն ծաղիկի բանով, հա, ջրով, հա, սարքած։ Հիբիսկուսի։ Հա։ Կարող է, ոնց որ սրանցից էլ լցրած է վրեն։ Բա, Ասում է շատ օգտակար է։ պաչոտնի մուտքով։ Օ, էսա կոֆեի ապարատը, Հա, հա։ Nescafe։ Մալադեց։ Դու կարաս կաթով էլ ուզես, ինքը քեզ Ես կաթով չեմ էլ ուզում տա։ կաթով։ Շնորհակալություն։ Ոյ, հələ որ շոկ է ներսը։ Hello. Hello. I said here or outside? Ներսը թե Good view. Good view. Trop chaud là. Ուզում ա։ Да, trop chaud, non? Outside. Y a pas de clim, hein? I have a special table here for you if you want. Ասում ես թե It's good, yeah. It's relaxed, it's romantic, it's good, yeah. You want- կլիմ կա այդտեղ։ Yeah, here. Clim, là? Okay, thank you. Մենք հարցնում է։ Շոգ ա։ Հա, շոգ։ Գտանք դուս։ Հա, երևի դուս կհեռնենք։ It's okay. Նեղացավ։ Այն մյուսը բան արեց, նեղացավ։ Նեղացավ, այն էլ նեղացավ, էս էլ նեղացավ։ Սաղին նեղացրիր, Արմեն ջան։ Ավելի լավ։ Հիմա այս մյուս մեր Հիմա քեզ էլ ոչ մեկ չի նստացնի, ոչ մի տեղ։ Հիմա այս մյուս մեր ընկերն էլ կնեղանա, որ դուս նե։ Եկեք տեսնենք ինչ կա։ Համով, համով։ Ահագին համով բաներ կա։ Այո։ Սալամալեյքում։ Ահա։ Ես սպաս, ես ափսե վերցնեմ։ Այստեղ երշիկով, սասսկիով, մինի պիցցաներ, էս Քո հացերը ո՞րն է։ Հացը ուր կորավ, Ա, սրանք տեսա, էլ ա, աչքովս նոր ընկա։ Էս էլ, էսի այն հացերի տիպի ա, կարա սենց վերցնես։ Երկու հատ, հա։ Սենց վերցրու, էսի լավ կարմիր ա, եթե կուզես սենց վերցնես, մի հատ էլ։ Կամ երկու հատ սենց վերցրու, մի հատ սենց։ Ահա, ստեղ պիցցա տիպի բաներ ա, փլավներ ա։ Սալամ ալեյքում։ Սալամ ալեյքում։ Ստեղ Բայց ստեղ էլ ա ձուկ ա։ շոգ, հա։ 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 Ստեղ ձուկ են սարքում, Սալամ ալեյքում։ խաշած համով ձուկ ա։ Հնդուշկան Բան ա հետ ա սարքում, ձուկ ա եկել։ խաշում։ Այնի ձուկ ա կարծեմ, էլի թե չէ, հավա ոնց որ։ Ընդհանուր սուպ ա։ Հա, էս էլ ա համով նայի, հավի կրծքամիս ա, բանջարեղենով, բադրջան պոմիդորով և մոձարելայով և կարտոշկայով, նայի, համով կլինի էսի։ Բադրջան չէ։ Հա, այն ա, օբերժին ա դրած, բակլաժանը с помидорами и моцареллой, ոնց որ жарի տարած բանջարեղեն, Շատ լավն ա, ապրեն բայց իրանք։ ես չեմ ուտի։ Էսի բարանին ադբիրնի Արմենն ասեց նիետ։ Հա, համով ա, շատ համով Համով ա, ա, բայց ասեց չէ։ Էսի, օ, էս էլ ա համով ա, սնկով։ Շատ համով ա։ Oui։ Ստեղ պաստաներն ա, փլավներն ա, սպագետի, Հա, բան, կա։ ամեն ինչը։ Այսօր իտալական ա, հա, հա, իտալական խոհանոցն ա այսօր, Արմ։ Մյուսն է լազանյա, էսի լազանյան ա։ Հա, լազանյա մենք չենք ուտում։ Դու քո տեղը խոսա։ Էսի կոլոլակներ ա, շատ համով ա։ Դրանցից կուտենք հաստատ։ Էսի սպագետի ա, Ստեղ պաստա ա։ կարբոնարա։ Կարտոշկա պոմիդորով։ Սխալ են գրել, բայց Հա, կարտոֆիլ, թարս են հա։ Հակառակ են դրել։ Իմացանք, լավ։ Էսի Ոչինչ, մենք իմացանք։ ձուկ ա, հա, ոնց որ, եթե ճիշտ են գրել, չգիտեմ, էս Ինչ ա հիմա արդեն, գրած։ Жареная рыба с помидорами, Հեսա։ հա։ Ահա, անցան գործի։ Ահա, ժողովուրդ, ես վերցրել եմ ձուկ, բադրջան, պամիդոր մոձարելայով, կարտոֆիլ, հացը կիսելու ենք Արմենի հետ, Արմենն էլ կոլոլակ, կարտոշ, Հաց։ պամիդոր սալատ, Սալատ։ Մեկ էլ ինչեր այդ կողքինը ձուկ ա, չէ՞ Ձուկ։ էլի, հա, ձուկ։ Հեսա Արմենի պիվան կբերեն, իմն էլ մանգոյի սոկը։ Կռիվ էին անում։ Իրոք բառից բունի իմաստով կռիվ էին անում, թե մեզի որ մեկը պիտի նստացնի։ Վերջն էր, վատ ես քեզ զգում, որտեւ էնի ուզում ա քեզ նստացնի, էնի մյուսը ուզում ա, ոնց որ չես ուզում ոչ մեկին մերժես, բայց չես էլ կարա սաղ սեղանին ու աթոռներին նստես։ Ասում եմ, մի հատ կարանք։ Ու որ հետ դառնանք, այդ մեկը ասում է, դուրսը, դուրսը, ասում է, դուրսը մեր հետ։ Հա, բայց դուրսը ավելի ոնց որ լավ։ Հա, չէ, լավ ա, հաճելի ա։ Okay, մեզ բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Ես էս բրոունին եմ վերցրել, ժողովուրդ, բայց հեսա գնանք տուն, տուն, գնանք ներս ցույց տամ։ Այս էլ գնանք ներս ցույց տամ թխվածքները։ Thank you։ You're welcome. You need one? Հեսա գալիս եմ, Արմ։ Merci։ Ահա, էս էլ այսօրվա թխվածքներն ա, ժողովուրդ։ Թզով, էկլերներ, էլի շատ համով են, ամեն թխվածք շատ համով ա։ Ստեղ էլ կան այն ինչով որ սարքած են թխվածքները։ Ստեղ էլ շատ գեղեցիկ ա էկլերները, շատ համով ա։ Թխվածքները։ Տեսականին, սա էլ շատ գեղեցիկ է։ Սրտիկներ։ սենց մուսով։ Շատ ախորժալի տեսք ունեն թխվածքները իրականում, շատ։ Ահա։ Էսի մանգո մուս ա։ Կարելի ա, բայց վերցնել։ Եկեք մի հատ էլ էս մանգո մուսից վերցնեմ, էլի ես։ Մի հատ էլ էս մանգո մուսից վերցնենք։ Այս սրանից։ Անհնար ա անտարբեր անցնել էս գեղեցկության կողքով։ Գնացինք։ Մենք Պլավնի մեր ռեստորանը փոխեցինք։ Իմ միկրոֆոնը միացած, հա։ Այո, քո միկրոֆոնը միացրած։ Հիմա ես որ խոսում եմ, դու լսում ես։ Էս մոմը լավ դնենք սենց։ Թող, թող, սիրուն ա, երկուս մեջտեղը լավ ա։ Ռոմանտիկ ենք անում, չհանգես, չհանգես։ Փչացրիր սա։ Ռոմանտիկը փչացավ, ժողովուրդ։ Ես որ վառեմ, մատերս կվառվի։ Չէ, մի արա, ինքը կգա կվառի, մի արա, պետք չի։ Քամին այսօր ուժեղ ա։ Ավելի լավ, ես ուրախ եմ, որ քամին ուժեղ ա։ Հա, իրոք, երեկ չհասցրեցի, չկարողացանք նստենք, էփոցի էր, փախել ենք, ժամը ինչքան, 10 չկար երևի։ Հա։ Անհնար էր նստելը։ Հա, հատկապես Արմենը էլ չէր դիմանում, վենտիլատորը դրել էր դեմը, նստել էր այն փուչուր, այն էլ շուտ զայրատկան իջավ։ Հա, միջալոց վենտիլատորները չվերցի։ Հա, չնայած Բայց հիմա լավ ա, հով ա։ Այսօր քամի ա։ Ինչ էի ուզում ասեի, բրաունին շատ համով էր, ժողովուրդ, շատ համով էր, պաղպաղակով, մեջից այդ ծորացող շոկոլադը, ոնց որ մեր հայկական գլազուրը լիներ, շատ համով էր։ Իսկ մանգոյի մուս վերցրեցի մի հատ, ուй, չէ, вообще դուրս չեկավ։ Տեսքը սիրուն է, այն որ ասում է տեսքը խափուսիկ ա։ Ես քեզ ասեցի։ Տեսքը խափուսիկ ա, հա, լրիվ էդ ա։ Համով չէր։ Չէ, կան շատ համով բաներ կան, բայց ուղղակի պետք է ամեն ինչից փորձես, որ իմանաս որն ա լավը, որն ա վատը։ Ինչ որ մեզի ինչ որ երեկո է սպասվում, չգիտեմ ինչ ա լինելու։ Բայց ոնց որ ասել ժամը 9-ին, հա։ Հա։ Բայց հիմա քանիսն ա։ 8-ն էր ոնց որ, մի ժամ կա հələ։ Չգիտեմ քանիսին, բայց երեկո սպասվում ամեն դեպքում մեզ։ Այսօր հով ա, կնստենք մի քիչ երկար։ Իհարկե մի փոքրիկ ձեզ համար կնկարեմ։ Հնարավորինս չափ, դեպքում չէ, փորձում եմ պատասխանել ձեր հարցերին, որոնք վերաբերվում են կոնկրետ Եգիպտոսին, գալու ոնց որ ճանապարհը ինչպես, ոնց, հյուրանոցը ինչպես, ոնց, պրոցեսը, հա, եւ հարցնում եք վիզայի համար, եկեք երևի սենց էլ մի հատ պատասխանեմ, միգուցե գրելով այդքան էլ ոնց որ միգուցե լիարժեք չպատասխանեմ։ Եթե գալիս եք Հուրգադա, իջնում եք Հուրգադայի օդանավակայան, այնտեղ միանգամից առանց ձեր բագաժը վերցնելու մոտենում եք, սկզբից վիզան են Հա, գրված է պատուհանների վրա վիզա։ Հա, վիզա։ Մոտենում եք, Ուրիշ ոչ մեկի չեք մոտիկանում, անմիջապես մոտիկանում եք պատուհանին։ Վիզան գնում եք, արժեքը 30 դոլար է։ Բայց եվրոյով էլ կարաք վճարեք։ Մենք տվեցինք 60 եվրո, մեզ դա չի տվեց։ Հա։ Բայց դա չի տվեց։ Տվեց ու չգիտեմ քանի կոպեկ տվեց։ 4 եվրո, 4 եվրո էր ոնց որ սենց, մենք որ 60 տվինք, որ ճիշտն ասեմ, ես դա չի չէի սպասում։ Հա, բայց ինքը ասեց պիտի տամ, հա, հենց է ճիշտ է։ Հա, բայց տվեց, այնպես որ չեք կորցնի գումար էլ, եթե եվրոյա դաչին տալիս են։ Իսկ մանրը, հա։ Իսկ եթե գնում եք Շարմ էլ Շեյխ, այնտեղ ձեզ վիզա անհրաժեշտ չի, եթե չեք լքելու Շարմի տարածքը։ Եթե պատրաստվում եք, պատրաստվում եք գնաք պիրամիդները նայելու կամ Լուքսոր քաղաքը բան, հա, պետք է անպայման նորից վիզա ունենաք, այո, քանի որ Եգիպտոսի տարածքը պահանջում է վիզա։ Մենակ Շարմ էլ Շեյխը չի պահանջում վիզա, եթե գնում եք մենակ այնտեղ։ Այսպես, ինձ թվում է, որ պատասխանեցի։ Բայց վիզան, ասենք, բան չի, շատ թանկ չի ու Դե, չէ։ Հետո մի ամսով է, ինչքան գիտեմ։ Չգիտեմ, բայց շատ գեղեցիկ վիզա է։ Չնայեցի, բայց մի ամսով է, ինչքան գիտեմ։ Այն աստիճան գեղեցիկ է, ժողովուրդ, որ հետո ցույց կտամ, որ գնանք պասպորտներից, այդ վիզայի մասը ցույց կտամ։ Բոլորը բացում նայում էին, գիտես, չէ՞, ես նկատեցի։ Սա սենց մեկը մյուսին վիզան է, որտեվ ընդհանրապես վիզան սենց պեչատի նման մի տեսակ բան է, Ես չնայեցի, ջուր են մեջը լցրին, լավ է, նա ճիշտ է։ Քամի է։ Հա։ Ես չնայեցի ինչքան, բայց ինչքան գիտեմ մի ամսով է վիզան։ Ես էլ չեմ նայել, որ ճիշտն ասեմ։ Աերոպորտի ընթացքից երկու բացասական բան կար, էդի турբուլենտնեսներ, այդ որ մի մոմենտ մեզի թափ տվեց Դե օդանավի մեջ։ Օդանավի մեջ։ Thank you. Ահա, դու պիվա ես ուզել էլի։ Thank you. Հա, պիվա ես ուզել էլի։ Ինչ էի ուզում ասեի, հա, այդ մի պահն էր, մեկ էլ որ մեր շատ սիրած ճամպրուկի ակը կոտրվեց, այդ ճամպրուկը բազմաթիվ ճամփորդություններ էր տեսել, շատ որակով ճամպրուկ էր, ցավոք մի ակը պոկվեց, այն երգի նման՝ ուր է իմ միակը, ուր է իմ միակը։ Բայց ընդհանուր առումով շատ լավ էր, աերոպորտում է հանգիստ ամեն ինչ ընթացքը գնաց, ոչ մի քաշքշուկ, ոչ մի անհասկանալու բան։ Չէ, մենակ հետաքրքիրը Ֆրանսիայի օդանավակայանն էր, որ դուանը, տամոժնյան, Հա։ Ասում է, դուք իրավունք ունեք գնաք, ասում է, ասում եմ, հա, ոնց չունենք իրավունք, որտեղ հայկական անձնագրով ու ֆրանսիական կարծեժուխով, հա։ Զանգեցին, ճշտեցին, որ իրավունք ունենք թե չէ, նոր թողեցին, անցանք։ Հետաքրքիր էր, զարմանալի էր։ Իրանք չգիտեին։ Ստուգենք մի հատ քեզ, հա։ Արմենը այնքան ցածր է խոսում, մեկ-մեկ Իրանք չգիտեին, որ մենք իրավունք ունենք, զանգեցին, ճշտեցին, նոր թողեցին։ Ասում է, դուք տեսնենք իրավունք ունեք թռնեք հայկական պասպորտի։ Ավելի ճիշտ միգրացիոն բաժիններ է դի, որ զբաղվում է կոնկրետ արտասահմանի քաղաքացիներով, հա, ոնց որ ֆրանսիացիները, չէ, արտասահման։ Ու տենց։ Նույնիսկ մինչև էր զգացիր, որ արդեն պետքա պասատկայի եթայինք, այն վերջի դռան մեջ է որ մտանք, էլի այդ աղջիկն էլ ասում է, ձեզ որ անձնագիրը նայեց, ասում է ռեգիստրացիան, ուզում է ասի, չէ, օդից իջել ենք միանգամից կոմոդ։ Այնպես որ եթե Ֆրանսիայում եք ապրում, Ֆրանսիայում չէ, երևի Բելգիա, ամեն տեղից էլ։ Չգիտեմ։ Երևի թե չգիտեմ, բայց Ֆրանսիայից հայկական անձնագրով, ֆրանսիական կեղծեժուխով հանգիստ կարող եք գալ Եգիպտոս։ Մենք եկել ենք, ստեղ ենք։ Հուսով ենք հետ կգնանք, հա։ No, հետ կգնանք։ Հա։ Հետ գնալը, հետ գնալը, հետ գնալը մտնում ես, ասում են bienvenue։ Ասում ես merci։ Ասում են էլ գնալու ենք ընդ, ասենք thank you։ Ինչ լեզվով ասես խոսացիք ես։ Santé։ Santé։ Թող մեր արձակուրդները միշտ սենց լավ անցնեն։ Հավես է, լավ է։ Դժգոհ չենք։ Ցանկանում եմ ձեզ նմանապես։ Այո, բոլորիս լավ արձակուրդներ։ Լավ արձակուրդ, լավ հանգիստ։ Այո։ Էս ինչ քաղցր ապերսիկի սոկ էր։ Ուշ, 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 էս ինչ էր սպասվում։ Մեզ ինչ որ հետաքրքիր երեկո է սպասվում։ Բայց էսի շատ է քաղցր։ Ես կսպանվեմ էսի որ խմեմ։ Շաքարս կհելնի, կհասնի 1 միլիոն։ Նույնիսկ եթե շաքար չունեմ։ Սաղի մոմերը հանգ ա վարում, նայ, քամի է անֆետ։ Քամին փչում է, հանգցնում է մոմեր։ Մի արա, մի արա, մեկը հանգելու է, մատերդ կվառես։ Կարանք բա հետո։ Ար մատերդ կվառես, մեղք ես։ Կրակը սենց է հնում։ Կթեք։ Բասի հանեմ, պահեմ, վառի, հետո դնենք։ Որ ասում եմ։ Հա, հավի հոտ է։ Խանձած հավի հոտ է։ Խանձած հավի հոտ է։ Ավելի Արմեն։ Քեզի բարբեկյու էիր անում։ Հիմա ոնց ես դնելու։ Քցի, քցի մեջ։ Էս այս տանջակը մի վայրկյանում հոդս ա ցնդելու։ Всё, լավ, ռոմանտիկը վայելենք մենք մեր, մինչև որ հենց սկսվի, ցույց կտանք մի փոքր հատված։ Ինչ։ Ստեղ դանս անում։ Այնա պատրաստությունը սկսվում է արդեն։ Ստեղ էլ չգիտեմ ինչեր են դրել, հեսա տեսնենք։ Այս ինձ թվում է ինչ որ պարային բան ա լինելու երևի այսօր։ Տեսնենք, սպասենք, տեսնենք։ Ֆրանսերեն ասես։ Գերմաներեն ասեմ։ Alright, alright, everybody. We're gonna start the show for tonight. Circus and show. Here we go. Una mordidita, en tu boquita. Una mordidita, una mordidita. For more requests. Ժողովուրդ, նայեք ինչ ա գրած, Ինգա անուն։ Sylvia, on the stage, please. Իմ անուն Հայաստան։ Այո։ All right, once again, we're still looking for more requests. The stage is yours. So it's a chance to be as a star in Իմ անուն Maquette Jazz Star. Հայաստանը, Սիլվա։ So try to choose your song. Deserve a warm applause went over here. Here we go. Հայա։ Հայաստան իմ սուրբ փորան, քեզնով է լույս իմ ամեն առավոտ, քո լեռների կանչն անսաման, էն սրտում է հավիտյան ապրում, քո աղբյուրի զուլալ ջրով, հոգիս լվացին կարոտը, քո արևի ոսկե շողով, լուսավորվեց իմ ճանապարհը։ Հայաստան, իմ Հայաստան, դու իմ սրտի հավերժ կանչն ես, քո լեռներով, քո երկնքով, դու իմ կյանքի պայծառ լույսն ես։ Հայաստան, իմ Հայաստան, դու իմ երգի անուշ ձայնն ես, քանի հայը երգ է երգում, դու հավերժ ես, դու անսպառ ես։ Ծիրանաբույր գարուն եկավ, դաշտ ու այգի ծաղկով լցվեց, դուդուկի մեմ քաղցր մեղեդի, սրտիս խորքում հույս արթնացրեց, քո գյուղերում ծուխ է բարձրանում, զանգեր հնչում են առավոտյան, ամեն ճամփա քեզ է վերադառնում, ինչպես գետը դեպի իր ծովը։ Հայաստան, իմ Հայաստան, դու իմ շրնի հավերժ կանչն ես, քո լեռներով, քո երկնքով, դու իմ կյանքի պայծառ լույսն ես։ Հայաստան, իմ Հայաստան, դու իմ երգի անուշ ձայնն ես, քանի հայը երգ է երգում, դու հավերժ ես, դու անսպառ ես։ Թող դուդուկը լուռ պատմի հին քարերի հազար հուշը, թող քամին երգը տարածի, լեռից հասնի մինչև դաշտը։ Թող մեր սերը, մեր հավատը դարից դար միշտ անփոփոխ մնա, քո անունը սուրբ ամառով հիշում ամեն քայլում, քո անունը շուրթիս երգ է, քո պատկերը։